Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր Աջարաբեթ.com, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Քնտրե, սա մի եղբորն է, սա ակտելու անկումն է, սա ակումն է, սա ակումն է, ակումն է, ակումն է, ես ձախքերն եմ նկարել, սա էլ գյուղապետինն է, ձախքերն եմ նկարել, սա էլ գյուղապետինն է, ես ձախքերը գյուղապետինն է, աշտևը փոքր եղբորը։ Քեզ էլ եմ նկարել։ Այս շինությունը ակումբը, նա հիմա։ Այսի ակումբը, շինություն կարել է ասել պատեր։ Բա ինչ այլ է, որ սենց այլ է։ Պրծել է, թալանված է։ Հանդել է։ Երկու մասի է բաժանված, հանրային տարածք է երկու մասի է բաժանված։ Կտրեմ նկարել։ Իրաց տան պարիս պնան։ Հապսի գյուղա բան հետաքումբի տարասնա, որ սուց են տալ մարդեք։ Մանդա պարտել է։ Ես ոչ ուսար։ Հանդազան ուսար։ Եսի ժողորդիկ են պարիտ ուներ այլ է։ Իսկաստեր պան ետով հարգը Մենակ պատերը ահա, մեր ակումբ է։ Ստեի ատրուրն էր կարաքքր, էտ ինչ կա, ստեի տաղտակները, կորերը։ Կարանք մեջով էթանք էք ումով իշտին։ Սո չէ կարվա անում, որ չում է։ Մարդիս կապլի է։ Կավ կարվա։ Կտրաստեղերը երեումա, երկու կողմից այգիները կտրվելա տները սարքը։ Բայս դեմ դիմաց ինչա։ Մանկապարտեզ դես էր միտել ենք նկարը։ Արեք մի հատ ես գյուղապետի դղիակը նա։ Ազնական տարածքը։ Ազնական չէ, էսի Թորինն է, իր տունը առանձինն է։ Բանի հանրային տարածք է, գրաված տարածքն է։ Ես էլ նկարեք։ Ասո, լվով տարաս։ Եսի թալանած տեղեն է, բանն է, մանկապարտեզի կացելին է էր է, չերուցման։ Ահա, վիճակը, այգի ու վիճակը։ Բայն ինչն է։ Հետի բուժարանն է։ Են դուրը նկարեք ձախտերի վրա աղբոր տունն է, հետի թազա, որ գյուղապետարանը սարքել է։ Արեք մի հատ բան կամ, զիբլանոցա մանկապարտեզի տարած կասալ, մանկապարտեզի կրը տարել է։ Այդ փոքերը նայք, ծառերը կտրապես։ Ես մանկապարտեզի պատյորով կոնկրետ ես ամեն արդուր իմ երեխ ընտանուշտերից մեծամոր քաղաք մանկապարտեզ հետ է։ Կարեք, այս մի շատ Սա մեր մանկապարտեզը, որ 56-ը պտին միակ շուշայ է ճարկած ճերը, որ ինքը նստաց այն է, ուս ես կալանվել է։ Կտրեմ, արեք նկարեք եսի, ով պարերը ոնց եմ ոչ ինչանը։ Ահա, չակա փորված,
բաժարուն տվե, որ այս ծառը փրծած է, всё պետքա կտրվի։ Էսի տարածքը վերծրած է արդեն, որ իրանց համար օգտագործեն։ Փչակը վառել են, որ այս ծառը, հսկայական ծառը վերանա։ Ծառերը, հա, դինատու ջուր չեն թողեն, որ ծառերը չորանան։ Այսենց է, այս աղդամն է։ Աղդամի պատերազմի աղդամը եկել է մեր կողքի կայնի։ Նա միջի ուր են վերել բարիք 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 Բարաբաղ ես շատ եմ եղել, ամեն տեղ, բայց սենց բան չեմ տեսի։ Բարաբաղը լս նայրատ նա խպը տրացրել, ստեղ մարդիկ են տրացրել։ Աղդամ։ Խնդրեղ, դպրոց նա մեր։ Դպրոցը, որի աշակերտներն առաջ եղել է մինչև 300-350 աշակերտ ավ ասել։ Այսօր աշակերտի թիվը, եթե չեմ սխալում, 120 է, 120-150 բանով։ Ահա այս պայմաններում երեխեքը դպրոցը, այսի 5 կորպուսն է քանդված արդեն, հիմա մեջը բան չէ, մեջը բան չկա։ Էնի թազա դպրոցտա վերանորոգում սկիզած պրատ մի անգամ վերանորոգեցին փողերը լվացին գնաց, հիմա ձեռի հետ դա էլ իրանցն է նորից, կալված կա նորից իրանց, տնորենությունով, բան տնորենը գյուղապետի աղջիկն է։